ընդդիմադիր ցուցարարները ծեծի են ենթարկում 80 տարեկան տարեց մի տղամարդու։ Եվ ամբողջ խնդիրը կարող է, որ դա մի հոգի չէր, երկու հոգի չէր, երեք չէր, չորս չէր։ Այսինքն դա խոսում է նրա մասին, որ ընդգովում են հայ ազգը, 5000-ամյա մշակույթ, քրիստոնյա ժողովուրդ, հայուգեն եւ այլն, եւս մեկ անգամ եկավ ապացուցելու, որ այդ ամենը միֆ է, չկա նման բան։ Եվ երբ որ մենք խոսում ենք դասյարակությունից, հայ ազգը երևակայի պետքա գրավի վերջից առաջի տեղերը։ Այսինքն, ինչպիսի մարդ պիտի լինի, որ կարողանա ձեր բարձրացնի իր հորից էլ մեծ մարդու վրա, եթե անգամ ընդունենք այդ մարդը դաժե իր հայով ելա։ Այդ 80 տարեկան մարդը, ում ծեծեցին Գյումրի քաղաքում, ուզում եմ ասեմ, որ ծեծողներից 4 անց արդեն ձերբակալվել է, 5-րդը որոնվում է, իդենտիֆիկացիայի կարիք ունեն մնացած 3-ը։ Դրա համար ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Աբազյան ձեզ եւ ձեր տեղակալ անդրանիկին, որ շատ արագ կարողացալ գտնել ովքեր են այդ մեկը նախկին ոստիկանության աշխատող, ավելշուտ Գեղամ Նազարյանի որդին եւ փեսան արդեն ճանաչվել են, դաշնակ, եւս նորից դաշնակ Գեղամ Նազարյան, սա է նույն Գեղամ Նազարյանն է, ու մի որդին զոհվեց ռազմաճակատում, մյուս որդին Հայաստանի երկրորդ քաղաքում 80 տարեկան մարդու ծեծնա։ Ես հիմա որ վերցնում, համեմատում եմ կուլտուրան հայերի, եթե հեռու չգնանք, ասենք եսին որտեղ արենք, եւ չեչենների, ես հասկանում եմ, որ մենք քաղաքի սովորելու բան ունենք այդ մարդկանցից, ճիշտ է, 5000-ամյա մշակույթ չունեն։ Ամբողջ համացանցը սարսափած, փշաքաղված, գրլմ էր արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ, եւ թուրք զինվորները կամ ադրբեջանցիները իզեվ էին վերաբերվում 80 տարեկան ալեհեր մարդուն։ Մենք ասում ենք, տեսեք, վալին եւ ալլան, բայց այսօր մենք տեսնում ենք, որ նման թուրք բ***ով ողողվածա նաև Հայաստանը, չեմ ուզում ասեմ ընդդիմություն, որ չասել, Նիկոլի օգտինա խոսեմ հայերի մեջ 80 տարեկան։ Ես ուզում հարց տամ Գեղամ Նազարյանին, Գեղամ Նազարյան, դու ինչ ես դաստիարակե, տղա թե բզի տղա։ Ես լավ, եթե ես ուզում հասկանամ, եթե տղա դա տղա, բանը փեսիթ ինչի դարա, թե ձեր մոտ սովորական երևույթ ա, այսինքն նմանը կտման նմանին, ինչպեսին ձեր ընտանիքն է, այնպես էլ ձեր պապեսուն տանիքը պիտի լինի։ Ուրեմն Արթուր Դավթյան, ես ակնկալում եմ, եւ ոչ միայն ես, այլ հասարակությունը, քանի որ դա հանրային վտանգավոր արարք է, բոլոր 8 հոգին ձերբակալվելուն պես պետք է կալանավորվեն, կալանավորվելուն պես պետք է առաջադրվի այնպիսի մեղադրանք, որ դեմի 5 տարին սրանք արևի երես չտենան։